առաջին հիմնական կազմակերպությունը, որ ես ինքս ստեղծել եմ, Arm Fighting Federation, կարելի ասել նմանատիպ բացման արարողություններ ես նկատել եմ միայն պրոֆեսիոնալ մարզաձևերում, այն էլ Միացյալ Նահանգներում, Լաս Վեգասում, տարբեր։ Մենք իրականում պրոֆեսորադասախոսական կազմը հիանալի վերապատրաստված է, նրանք կարող են ցանկացած վերապատրաստում իրականացնել ֆիզկուլտուրայի դասատուների հետ կապված։ Ֆիզկուլտուրա առարկան պետք է լինի համարա առաջին այսօր։ Մարզիչը պետք է վարձատրվի ճիշտ։ Ինչքանը ցանկանում եք մարզիչի աշխատավարձը բարձրացնել, դրանով չի որոշվելու։ Մարզիչը պետք է սրտացավ լինի։